միասնականություն։ Դա այն արժեքն է, որ այսօր պետք է լինի հավաքական ամբողջ Հայաստանում։ Ցավոք սրտի մենք այսօր ունենք պառակտում եւ միասնականության բացակայություն։ Ցավոք սրտի վերջին 5 տարիներին մենք տեսել ենք ստեր, մենք տեսել ենք խոստումներ, որոնք դրժվել են։ Ձեզ խոստացել են բազմաթիվ արդյունքներ, փոխարենը տվել են ոչինչ, սիրելի հայրենակիցներ։ Եվ դրա համար մենք ինչ ենք ասում։ Ուժեղ Հայաստանի խոստումն է իրական արդյունքները եւ միասնականությունը, ու դրա համար ասում ենք փոփոխությունները գալիս են։ Սիրելի հայրենակիցներ, Մասիվը նաև ամենագեղեցիկ Երևանում գտնվող եկեղեցիներից մեկն է մարմնավորում Սուրբ Սարգիս եկեղեցին։ Ուժեղ Հայաստան կուսակցության ակունքները գալիս է հենց եկեղեցին պաշտպանող խոսքից։ Մեր կուսակցության առաջնորդը պարզապես երբ տեսավ, թե ինչ է կատարվում մեր արժեքների, մեր ինքնության դեմ, մեր մայր աթոռ Սուրբ Էջմիածնի դեմ, ասեց, որ մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, ու 10 ամիս տևում է այս խայտառակությունը։ Սա է այն ամենակարևոր օրինակներից մեկը, որ մեզ մոտ իրավունքը ու օրենքը ստորադասվել են, նսեմացվել են։ Մենք ասում ենք, որ իրավունքը պետք է գերակայի բոլոր դեպքերում քաղաքական հետապնդումների էջն է պետք է թողնվի անցյալում։ Ժողովուրդ ջան, մենք նաև գտնում ենք, որ մեր պատկերացրած միասնականությունը ու մարդասիրությունը կոնկրետ քայլեր պետք է ենթադրի։ Դրանցից մեկը նաև համաներումն է։ Մենք պետք է ունենանք ներքին համերաշխության համար կոնկրետ գործողություններ։ Մենք պետք է ունենանք կոնկրետ մեր հայրենակիցների կյանքի որակը փոխող գործողություններ։ Պետք է ստեղծվեն 300,000 նոր աշխատատեղեր։ Եվ դա ոչ թե խոստում է, այլ երաշխավորում է, որը տվել է Սամվել Կարապետյանը։ Սամվել վարչապետ։ Սամվել վարչապետ։ Սիրելի հայրենակիցներ, 5 տարի առաջ այս մարդիկ ասում էին, որ անմնացորդ նվիրումով ամեն ինչ անելու են Արցախի համար։ Արցախը հայաթափված։ Այսօր իրենք ասում են, որ ամեն ինչ անելու են խաղաղության համար։ Կարծում եմ 3 պատերազմ բերած ուժը, այդքան նվաստացում մեր հայրենիքին բերած ուժը խոսքի արժեքի հետ խնդիր ունի։ Մեր ուժը խոստանում է կայուն երկարաժամկետ ուժեղ խաղաղություն, մեր արժանապատվության վերականգնում ու իրական ուժեղ Հայաստան։ Ժողովուրդ ջան, մի բան եմ ուզում առաջարկեմ։ Մենք ասում ենք փոփոխությունները, դուք ասում եք գալիս են։ Եկեք փորձենք։ Փոփոխությունները, այո, ժողովուրդ ջան, հունիսի 7-ին, Քվեաթերթիկ, համար 3, հանուն փոփոխությունների, հանուն միասնականության, հանուն մեր հայրենիքի բարեկեցության, հանուն ուժեղ Հայաստանի, փոփոխությունների համար, ձեր ցավը տանե մազիցիներ ջան, այո, Աստված պահապան։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։